Շնորհակալություն, նախորդում եմ ասել, որ մենք գործ ունենք ՍՊԻՐ հետ, մենք ապրում ենք ՍՊԻՐ կայսրության մեջ, եկել են սուտ մարդիկ, սուտ գործիչներ, սուտ տեխնոլոգներ, սուտ գյուղատնտեսներ, սուտ գիտնականներ, սուտ ամբողջ ԿՊԻ-ական խումբը ՍՊԻՐ կայսրությունը ձևավորող խումբն է, քար առ քար, բառ առ բառ, տարբեր երևույթներով, տարբեր գործիչներով, մեր աչքի առաջ գերտեցին են. Սուտը երևում է այդ ստի մեջ մենք փորձում ենք ճշմարտություն մեջ գտնել, չի ստացվել։ Չի ստացվի, որովհետև ի սկզբանե ամեն ինչ պարզ է և գնահատանքը շատ ճիշտ հնչեց պարոն Շահմազանովի, որ նա պիտի դատվի որպես դավաճան, պետական դավաճան, որովհետև հանձնարություն է ունեցել երկիր գործանելու, ազգ գործանելու, այդ բանը, որ շոյիչ խոսքերով են ասել նրան, ասել են, որ երկիր ես փրկում, ասել են, որ ազգ ես փրկում, և գուցե հավատալով, գուցե, բայց եթե դու ուրեմն այդ հանձնարությունը ունեցել ես և տանում կործանում ես, ես սկզբում մտածում եմ, եթե այրությունների բանակը փոչխարն էր գլխավորում և դրա համար ունեցան ցավոտ պարտություն, բայց հետո հասկացա, որ ոչ, դա ոչխար չէ, դա նաև դավաճան է, որը հաղթության միտված չէ, նրա ամբողջ գործունեությունը դեպի պարտությունն է տանում բոլոր ուղղություններով և նրա մեջ հաղթանակ չկա, հաղթանակի կրող չի այդ մարդը, նրա ամբողջ բջիջները պարտության են լցված և մարդը մեղավորը չի, այդպես է ստեղծվել և Աստծուց չի ստեղծվել, այստեղ նույնպես ճիշտ ներկայացված, որ չարտապատկաններ են պարզապես, չարտապատկաններ էին, որ եկան հարձակվեցին այո մեր հավատի վրա, մեր հոգևորականների վրա, ինչի հարձակվեցին, որովհետև իրենց հայրերը լավ գիտեին, որ հավատը կարող է ուշ տալ ազգին, ոտքի կանգնեցնել և այն միլիոնները, որ նրանք հարյուրավոր միլիոնները ծախսում են երկիր վերացնելու համար, հանկարծ կարող է փոշի անալ, որովհետև ահա ոտքի է կանգնում Բաղրատ սրբազանը, Միքայել սրբազանը, իրենց խոսում են հնչեցնում այո, և հազարավորները սթափվում են այդ խոսքից, որովհետև այդ խոսքը Աստծո խոսք է, նրանք խոսում են դարերով ամրագրված, հաստատագրված, զրկված խոսքերով, ինչը այո մաքուր ավիշ է և դա ներարկվում է մեր հոգու մեջ, դա սնուցում է մեզ, ապրեցնում է մեզ, և այդ միլիոնները և այդ որջերը, որոնք այդ սորոսները ստեղծեցին իմ երկրում, ոչ են երկրի համար, չի եղել այդպես բան, որ որևէ մեկը գումարներ տա և ինչ-որ մեկին ասի գնաք ու համար ապրի, թե պարա չգիտեն ինչ, ոչ, տալիս է, որպիսի իր ծրագրերը կյանքի կոչի, իր ծրագրերի մեջ մենք չկան, աշխարհակաղակական այս վերադասավորումները, որ գնում են, մենք հստակ տեսնում ենք, իրենց հետարտությունները Ռուսաստան, Իրան, մյուս, եվ ունեցեք ինչ ուզում եք ունեցեք, բայց ոչ մեր հաշվի, դիտին դեսպանը բացահայտ հայտարարում է, ես կատարում եմ Հայաստանի իշխանությունների, հասկանում եք Միացյալ Նահանգների, դիտին դեսպանը այլևս ժողովրդի վարությունը չի կատարում, այլևս արդարությունը ճշմարտությունը չի կատարում, ասում եմ ես կատարում եմ թթողների, ես կատարում եմ բռնության կոչ լեզու ակնարկ կտրողների, ես կատարում եմ նրանց, ովքեր խաբելությամբ եկել են տիրել են մի ամբողջ ազգի, հասկանում եք ունենք ընկերպատիկին, դուք արդեն շրջանցում եք ամերիկյան արժեքները, իսկապես էլ չէ ներկարտում, խոստեքը, որը թեքեց ամբողջ ԿՊ-ի վրա, թեքեց ամբողջ իրավական համակարգի վրա և ազատ կրկռումա, ում հաշվի, ինչի հաշվի, որովհետև նրանք գիտեն, արժե համակարգը փշրել, ցանկացած նորմալ հետարքիր է հանգության համար, ես ձեզ ասեմ, այդ սկզբի պահերը, այդ հավաքը, հավաքականությունը, հավաքականության նաև ուժը, գիտեք հետարքություններ ես որի ալիքը մինչեր է դիմա տարածվում է, բայց արդեն այդ մահաբեդի շունչը այնքան տիրական ու տեսանելի է դարձել, որ որևէ կերպ կոսկել չեն կարող, իրենց ես հեքիաթ բարբաջանքները այլևս լսելի չեն, որովհետև այո, այն հիմա նորից բացվեց պատմությունը, որ եղել է առաջարկ հոկտեմբերի 19-ին կանգնեցնել պատերազմը, ըստ որում հասկացանք, որ շահեկան վիճակով ավելի շահեկան, քան հիմա ունենք, բայց դանում որ սրանց համար մարդկային կյանքերը արժեք չունեն, ինչպես իրենք են ասում 50+ մինուս, չգիտեն ինչ, իրենք այդ 50+ մինուսներն են դառնալու, իրենք դառնալու են այն հերոսների ոգու, ոգերի տակ տարանգողները, որոնք բնգստալու են շնագայերի նման, այս բոլմատը լավ գիտի, որ ծնողները աննահանջ են և ամենք էլ փորձում են պախարակել, ես հիմա կարդում էի, ինչ-որ կայքեր հանդես էի եկել հայտարարության,
Ուրեմն հերոսացին ծնողներին նվիրել են տաններ, գումարներ են տվել, նա հաշկարում է տան փող չկա, որ տան մեզ ունենք դավաճանենք մեր զավակներին, այդ ձեր նման տղած գենդերի հովանավորները կարան, թողով ինչ-որ բաներ ծախեն, որը չի ծախվում, դուք ասում են եք ուրացել, դուք ասում են չեք հավատում, եթե դա հայտարարում են, եւ իսկապես են գիտեք, այդ ամբողջ իրեն փաստացի հայտարարել են, ասել են, եւ ինչքան կարող են մարդիկ հանդուրժել, ինչքան կարող են տեսնել, ես հիմա այլևս ոչ չեմ անում դուրս գալ, ես միայն հերոսացին ծնողներին ուզում եմ ասել, երբեք ու երբեք հետ չկանգնեք այն պայքարի, որը ձեր զավակներն էին, ես կարող էի լռել, կարող էի ձայն չհանել, եւ իմ վիշտը տանել, եթե տեսնեի ազնիվ պայքար կա, ազնիվ մղումներ կան, եւ այս քպեական ոհմակը ոչ թե գնում է լապի, ինչպես իրենց սիրելի Արեմուտը հայտարարեց, կորոնպացվել են այն աշխան, որ արդեն ընտրի դպարտամանտն է հնչեցնում, որ պետական կառույցներում կոռուպցիան համակարգ է ձևավորվել, այսինքն սրանք հասել են այնտեղ, որ արդեն իրենց հայրերը չեն կարող զսպել իրենց թալանի մասին, եւ հիմա ինչ է ստացվում, այս քաջերը, որոնք կյանք տվեցին այս հայրենիքի համար, բարձրորեն սրանք դարձնում են լավաման հայրենիքը, այս էլ ծախեն, կենը ծախեն, ընդեղ ավել հող կա ինչ է, կանում են ձունը, տո ձունը փողը նայա, այս դժգույն, շրջին չի դժգույնը, դժգույնը Նիկոլիկն է իր քրպայով, եթե դժգույնին բետորեց պատասխանը ինքը, տեստանը, եթե ինչքան են, Ներեգություն բարը պի հնչեցնե, բողնիկացինները փորձեն անբանալ կել, հերոսացին ծնողներին, փորձեն ինչ-որ բարեր ասել, ձեզ հետել ու ուղարկելու հետել, որտեղից դուրս աշխարհը եկել, դուք զսպեք ձեզ, և եթե կարողություն և ուժ ունեք ձեր մեջ, իհարկե աստվածային ուսուցիչ չեմ խոսել, որ պետք գոնե փորձեք դյուզն ինչ մոտենալ ճշմարտությանը, ճշմարտությանը, որպեսզի չգիտեմ այն բոլոր օրենքներից դուրս դատաստանների չարժանանա։ Ես ասում եմ հստակ, ուրիշ բան չկա, ես եթե չեմ տեսնում, որ իմ զավակի կյանքը չի արժանում նրան, որ մենք իր երազը հզոր համուր Հայաստանը ստեղծենք, ինչ են պատմում, որ որտեղ քուրկերը դաստեր մարդուցեն, իրան հատկոտը գարեջուր վաճառել սովորելա, կետակը մարդուցի կարդեն ուսեն, բայց դա չի մերը, դա մեր երազած հայրենիքը չի, Հայաստանը չի, ես ուժե համուր պետություն եմ ուզում, ուժո ուզում, ես կանգնում բոլոր նրանց կողքը, ովքեր հաղթանակներ են բերելին երկրին, բոլոր նրանց կողքը, ում մեջ կրվում է արժանապատիվ հայ կերպարը, և դավաճաններին դուրս եմ անելու, ոչ թե ապորների, մոլորակից։